մենք ունենք դիրքորոշում, մենք ունենք կարևոր նպատակ, եւ մենք այստեղ պետք է ջարդենք այն կարծրատիպը, որը տարածվել է Հայաստանում իմ հարազատների ընկերների մոտ, ամենատարբեր սփյուռքի գաղտոճախներում, որ Լոս Անջելեսը անվերապահորեն աջակցում է Նիկոլ Փաշինյանին։ Դա թուր կարծիք է, դա իմ համար վիրավորական կարծիք է, եւ երբ որ գրում են, ու նաեւ ինչ որ արդեն մենք դարձել ենք ազգական անուն, Գլենդել Նադան ու չգիտեմ ինչ ծաղրում են, իմ համար ցավ է, որովհետև ես գիտեմ իմ շրջապատում ընկերներից, ես գիտեմ այստեղ հայրենավեր մարդկանց, ովքեր բնավ չեն աջակցում, ասեմ ավելին, առաջի օրվանից վստահ են եղել, որ Նիկոլը եկել է պլանավորած, կետ առ կետ քանդելու եւ ոչնչացնելու մեր երկիրը, մեր պետականությունը եւ այն ազգային արժեքները, որոնց մենք միշտ դավանել ենք եւ որոնց առաջ մենք միշտ խոնարհվել ենք ծնված օրվանից սկսած։ Ես միշտ ասում եմ ու էլի եմ ասում, որ պետք չի լինել գրագետ, պետք չի լինել պրոֆեսոր, պետք չի իմանալ ժողովրդերի պատմություն, պետք չի դիապետել անթիկ ժամանակների պատմությանը, բավական է ունենալ տարական մարդկային հիշողություն։ Եթե դու մարդ ես, եթե դու բանական էակ ես, եթե քո հիշողությունը խամյակի հիշողությունից գոնե մի քիչ տարբերվում է, 2.5 տարիների վերջին պատմությունները իրար կողք դնելուց հետո, տրամաբանելուց հետո դու արդեն մի անգամից կարող ես հասկանալ, թե ինչ են արել այս մարդիկ մեր հետ, ինչի են նրանք եկել, ինչ գործառույթ իրականացնելու պատվերով են նրանք հայտնվել մեր Հայաստանի քաղաքական երկնակամարում, եւ վերջում մեր ամենաթողության, մեր լրության պատճառով ինչպես կարողացան հասնել այս նպատակներին։ Իմ ընկեր Արմենը ասաց, որ մենք ունեցել ենք ավելի վատ ժամանակաշրջան, մենք ապրել ենք ավելի ծանր ժամանակաշրջանում։ Ես հիշում եմ, այստեղ կոմֆորտ լեվելներից են խոսում, կոմֆորտ զոնայից են խոսում, այստեղ ասում են ցուրտ է, տաք է, քամի է։ Ես հիշում եմ, երբ որ ուսանող էի, մենք գնում էինք օպերայի հրապարակ, եւ այնտեղ ջուն էր գալիս փետրվարին, եւ ձյունը նստում էր, սենց սպիտակ նկարներ կա, կարող եք տեսնել, Google արեք կտեսնեք, ձյունը սենց 10 սանտիմետր նստում էր մարդկանց կանած գլխաշորերի վրա, մարդիկ տուն չէին գնում։ Հիմա այստեղ նստել են Գլենդելում պալմաների արևի տակ, ասում ենք ցուրտ է։ Ես խնդրում եմ, հանեք ոտի ձեր ընկերներին, բարեկամներին, թող կան, թող մեր շարքերը շատ լինի, որպեսզի մենք ցույց տանք աշխարհին, որ Լոս Անջելեսը հայությունը պահանջում է, որ Նիկոլը իր դավաճան խունտայի հետ միասին, ես նրանցից շատերին ցավոք սրտի ճանաչում եմ, ես նրանցից ոչ մեկին առաջին օրվանից չեմ վստահել, Facebook-ը ունի հիշողություն, Facebook-ով դու կարող ես ճշտել, հետ գնացեք նայեք իմ 2.5 տարվա հարաբերակումները, առաջին օրվանից ես դեմ եմ եղել, անգամ ինձ նաև Երևանից խնդրել են որոշ մարդիկ, որոշ ուժեր մի փոքր ավելի քիչ գրել, քիչ գրառումներ անել, որովհետև ի վերջո մեր պետության խորհրդանիշներից մեկն է նա, վարչապետ, բայց ես առաջին օրվանից վստահ եմ եղել, որ նրանք եկել են պլանավորած քայքայելու ու քանդելու։ Հիմա խնդրում եմ ձեզ բոլորին, ես երբեք իմ հարթակը եղել է կամերան, իմ աշխատանքի վայրը եղել է ստուդիան 10 տարեկանից, որևէ տեսակի հարթակ, ցույց, բողոքի նման օրինակ ինչ որ միջոցառում ինձ չի ձգել, որպեսզի ես գնամ ու խոսափող վերցնեմ ու ելույթներ ունենալ։ Ես չեմ ձգտել երբևիցե նման բանի, բայց սա արդեն օրհասական է, ու ես ստիպած վերցրել եմ այս ռուպերը ու ինչ-որ բաներ եմ ասում ժողովուրդ։ Պատկերացրեք, որտեղ է իմ մոտ հասել։ Ես կիրակի օրը տանը նստած, ես ուղղակի ես հասկացա շաբաթ օրը, որ եթե ես կիրակի օրը մնամ տանը, ես կխելագարվեմ։ Դրա համար կոչ արեցի, որ գալու եմ այստեղ պատի տակ, լուր ու մունջ կանգնեմ։ Ուրիշ տարբերակ չկա, որովհետև արդեն եթե մի քիչ մնում ես ինքդ քեզնով, հատկանում ես, որ այս արժեքները ինչ որ ստեղծել ես, ինչ որ առել ես, ինչ որ դրել ես, ինչի համար որ ապրում ես, դրանք սին են, սուտ են, փուչ են, որովհետև չես ունենալու հայրենիք։ Ես չեմ ուզում իմ ասորի ընկերների նման լինեմ։ Իմ ասորի ընկերները ասում էին, որ դուք բախտավոր եք, դուք միասնական եք եղել, դուք իրար չեք ծախել, դուք հայրենիք ունեք։ Դե արի ու մի ասա, ես վաղը իրանց ինչ ասեմ։ Իսկ մենք այսօր դատապարտված ենք մնալու համայնք, այսօր մենք խոսենք հայերեն, կմնանք համայն, կլինենք հայ 4 սերունդ հետո, չի լինելու էլ Հայաստան ու հայություն։ Եթե մենք չունենք Հայաստան, եթե մենք չունենք մի հողակտոր, որը մեզ կանչում է եւ մեզ միավորում է, իսկ այսօր այդ մարդիկ պլանավորած եկել են, կետերով ճիճկա են դնում, քանդում են, դեմը ճիճկա են դնում, քանդում են, դեմը ճիճկա են դնում, լավ, միթե կուիրեն մարդիկ ու չեն կարողանում դա տեսնել ու դա հասկանալ։ Հիմա իմ խոսքը շատ երկար եղա, որովհետեւ ինչքան ուզում եի կարճ խոսեի, միևնույնն է չստացվեց։ Վաղը ես խնդրում եմ ձեզ, մեր
որով ինքը ժամը լրատվական Արմենիա TV-ի ներկայանդարձը արել։ Ես ուզում եմ, որ հայաստանյան լրատվամիջոցները ունենք ռեսուրսներ, ունենք ընկերներ ինտերնետ հարթակներում, ամենատարբեր կայքերով, կուսակցական, ոչ կուսակցական, քաղաքական, ոչ քաղաքական, ես այսօր կկապեմ իրանք բոլորի հետ, իրանք պատրաստ են լուսաբանելու, իրանք անընդհատ հարցում են, ասում Լոս Անջելես, արժան, այս ձերոն քնած, ես չա կատարվում, ու ես հպարտությամբ այսօր իրանք բոլորին կգրեմ, որ չէ, մենք քնած չենք, վաղը լինելու է այստեղ հանրահավաք, ուղղակի խնդրում եմ, գոնե այս հանրահավաքը վաղվա, 3 անգամ այս հավաքված մարդկանցից շատ լինի, գոնե 4 անգամ ավելի լինի, որ բաց ճակատով ասենք մենք էլ ենք զարթնել։ Այո, այո, շնորհակալություն, շնորհակալություն խոսափողը տրամադրելու համար, ու առհասարակ մենք չունենք բանախոսներ, մենք չունենք կազմակերպիչներ, մենք չունենք ղեկավարներ, մենք չունենք ուղղորդողներ, սա միած ինքնաբուխ, սրտից, գաղափարից, մտքից, ազգային գաղափարախոսությունից, մղվող, միած պայքարի տեսակա, ու մեզ միավորում է մի պահանջ, դա Նիկոլ Դավաճանի եւ իր խունտայի մի ոպե շոտ Հայաստանի Հանրապետության ղեկի հերաշտելը ու նրանց ձերբակալելն է, որովհետև կարգախոսը հեռանալու սխալ է, նա պետք է ձերբակալվի։ Այո, Նիկոլ Հերաշտի, Նիկոլ Հերաշտի։